Սատանայի կերպարով մարդիկ, սարսափազդու դիմակներ, պրոֆեսիոնալ ու սիրողական մեյքափով աստվածներ ու մարդիկ, որ զարմանում են այս ամենի վրա. Երևանում Հելոուին է. Երևանում Հելոուինի մասնակիցները տարեստարի շատանում են։ Անձնական վիճակագրական փոքրիկ վերլուծություն է արել հակասրճարանի փորձառու մենեջերը։ Հիմնականում Հայաստանում շատ տարածված ամենատարածված կերպարները դա Ջոկերի կերպարներն, որտեղ հեշտ է իրենց շատ ստանալը՝ սպիտակ մասկա, սև աչքեր և կարմիր բերան, բայց մեր երիտասարդները ահավոր սխսարար են այդ առումով, որովհետև գալիս են ամենատարբեր կերպարներով, որ նույնիսկ շատ երեխաներ կան, որ ամեն օր համարյա տեստում են կեոնում, բայց այսօր չճանաչեցին ուղակի։ Հելոուինի արդիվ տարածքը զարդարել են խորհրդանիշ դդումներով ու մոմերով, ապահովել Բարային դրամատրություն։ Նրանք, ովքեր չէին հասցրել նախապատրաստվել տոնին, կերպարնափոխվում էին հյուսիսային պողոտայում, որտեղ ամեն քայլափոխի սարսափ մեյքափի մասնագետներն էին գունավոր ներկերով ու վրձիններով։ Կոնկրետ ինչ որ կերպար չկա, ես եմ այս կերպարը ստեղծել իմ համար, ինձ ինչ որ ֆիլմերից, բաներից վերցրած կերպարա։ Հա, լրիվ գրիմը ես եմ արել, մենակ ես վերքն ա ուրիշ մարդ արել, Արունը դաժե իմ պատրաստածնա։ Հոսքով made by me։ Հելոուինի հայրենիք Միացյալ Նահանգներում տոնը վաղուց փոխել է իմաստը։ Hello Armenia and happy Halloween։ Ջեյդ Ֆերնանդեսը Այովա նահանգից է, հատուկ ժամը լրատվականի համար պատմում է, թե ինչպես են Ամերիկայում նշում սարսափազդու տոնը։ Հելոուինի ֆորմատը հիմա մի քիչ փոխվել է, դռնեդուր չենք ընկնում, չար հոգիներին չենք քշում, տոնը նշում ենք պարզապես վարճանալու համար։ $10 մինչև $1000 և ավելի ամերիկացիները պատրաստ են ծախսել շպարի պարագաների հատուկ հագուստի և աքսեսուարների համար։ Սատանաներ, ուրվականներ, զոմբիներ, երբեմն Հելոուինին այնքան լուրջ են պատրաստվում, որ հարյուրավոր, երբեմն էլ հազարավոր դոլարներ են ծախսում չկրկնվող կերպար ստանալու համար։ Հելոուինին ընդառաջ Միացյալ Նահանգներում գրեթե բոլոր խանութներում հատուկ բաժիններ են բացվում, որտեղ վաճառվում են դիմակներ, հագուստ ու Հելոուինի զարդարանքներ։ CNN-ը հատուկ վերլուծություն է արել Հելոուինի ծախսերի ու մասնակցության վերաբերյալ։ Ամեն տարի սարսափ տոնին մասնակցում է 175 միլիոն ամերիկացի։ Միջին վիճակագրական ամերիկացին այդ օրը ծախսում է մոտ $100։ Մենք 700 դրամ տվել ենք նկարել են։ Հելոուինի հայ սիրահարները մեծ գումարներ կերպարնափոխվելու համար չեն ծախսում։ Գեստապահարանում մոռացված հագուստ, ընկերոջ մութ մեյքափն ու երևակայությունը բավարար է սարսափազդու կերպարանքով Երևանում շրջելու համար։ Ավետիս Հարությունյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։